ունենք պերմանենտ, ունենք թերթիչների լամինացիա եւ թերթիչների լիցք եւ շատ լավ են կտրում, ապրես, 5-5 ենք։ Եւ ամենակարևորը մենք ունենք բարբեր տղաների համար։ Այն մարդիկ, ովքեր կցանկանան գրանցվել մեզ մոտ, մոտենալ մեր սրահ, զանգահարում եք 095 28 20 20 հեռախոսահամարին։ Սալոնի ջեմը արժեսին սարքել կա, սարքած է սալոնի ջեմը։ Վարդեր ենք տնկել, պալմաներ ենք դրել արդեն, գեղեցկության սրահը։ Սիրուն բիսեդկայի պես չէ, մարդիկ իրենց տան բակերում որ դնում են, աթոռներ, սեղանով, բանով, սիրուն է դա գրած։ Կանանց և տղամարդկանց մենք բարբեր էլ ունենք։ Բացի այս մեկից էլի կա սալոն, չէ, Հաջան, էն մյուս սալոնը ուզում էի պահեի, բայց չպահեցի, փակեցի։ Հա, հանում դնում ենք, հա, Կարճան, հանում դնում ենք, որովհետև Բանգլադեշում մի քիչ վտանգավոր է իրոք դրսում թողնելը։ Այո, Բանգլադեշում է հաճան։ Այդ սեղանաթոռը որ թողան դրսում, կտանեն իրոք։ Հա, երեխեք, հիշում եք, այն փոքր ժամանակ որ լույս չէր լինում, ձերոնք ցույց տվել են սենց աղավնի։ Ձեր, դա սենց շունի։ Մի քիչ չէ, շատ։ Ապրես, ջան, հա։ Էլ ինչ են ցույց տվել, ես չեմ հիշում։ Հա, ապրես շատ։ Բանի, ապրես։ Բոլոր տեղերում հիմա վտանգավոր է, բայց Բանգլադեշում ավելի, սիրուն, ապրես շատ։ Հա, ես էլ եմ Բանգլադեշից, մենք լույս չունենք, ու չգիտեմ, խի լույս չունենք, դուք էլ եք Բանգլադեշից։ Հեսա ասեմ բանի։ 1800 Կամ կարող է մեկին քնից հանենք առավոտ։ Դու այդ 60 տարիներին ծնունդ ես, այո։ Մի ժամից գնում ենք քնի։ Սևակ ջան, 095 28 20 20 հեռախոսահամարով զանգահարում եք, գրանցվում եք։ Մենք սրահում ցանկացած պրոցեդուրա է։ Տղամարդկանց այլևս նույնպես ունենք։ Ես էլ ասի իմ տարիքը չնաշեմ։ Դե 95 թիվ եմ, 30 տարեկան եմ։ 95 հատ, ինն էլ ասի։ Քան ասից ես, 4000 է լայքերը։ Եթե հիմա չի ավելացել, էլի։ 5900, Աստված։ Այո, մի բան, տղամարդկանց ոնց է ստորագրում։ Ոչ, ես 25 եմ։ Ապրեք շատ։ Հունա, լավ էլի։ Չէի լսել։ Այո, փետրվարի 29-ին լրացել։ Լայքերը, արդես ասեմ ինչքան ես լայքել։ Դու չես լայքել вообще, Աստված, գրողը տանի, ուժս։ Ինչ կարելի է նստել ու չլայքել, պարապ ինչ ես անում, հեռախոսում ես տեսնում։ Ասենք ես որ նստում եմ եկել եմ, լայքում եմ։ Դեկտեմբերին լևելը տարիքի եմ լինում, օ, 32։ Տարածքը շատ մեծ է, կար, բայց ես կուզեի մի քիչ մեծ լիներ, որ առանձին մի հատ է սենյակ լիներ։ Մարիամ, ապրեք, Հունան, ապրեք շատ, Կարջան, ապրես, Էջի, ապրեք շատ, 551, ապրես, Մինաս, ապրեք շատ, Էդգար, ապրեք, Գուֆի, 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 Լիզար, ապրես շատ, TikTok, Անի, Աջա, ապրեք։ Դե փակեք, առաջ տվեք։ Քանի որ տարածքը իմը չի վարձավ, Ահար ջան, ապրես շատ, ես չեմ կարող նման ճոխություններս թույլ տամ։ Հա, 5-5 ենք անպայման, մյուսը կենտրոնում է լինում։ Թող սա իրան հələ արդարացնի։ Հենց իրան արդարացրեց այս մեկը, կենտրոնի մասին կմտածեմ։ Իրականում ես իմ բոլոր ընկերներին ասում եմ, որ երբեք սալոնի գործ չանեք, ահավոր դժվար է։ Ծերանում ես ուղղակի, բառից բուն իմաստով ծերանում ես։ Լավ Արմին, էլ չեմ նայի։ Դրա փոխարեն ասա լավ Արմին, կլայք է։ Ужас։ Շատ-շատ դժվար աշխատողների հետ կատաստրոֆա է։ Հիշում աշխատողների հետ ալնում։ Ավելի լավ է ինչ-որ մեկի սալոնում քո պուճուրիկ անկյունը վարձես, աթոռ վերցնես վարձակալությամբ, աշխատես, քան սալոն վարձես։ Քիչ հանգիստ ես, ոչ հարկերի մասին ես մտածում, ոչ աշխատողի ուշանալու, ոչ գրանցումների, ոչ որ աշխատողը հաճախորդի հետ իրան ճիշտ պահի, որ ոչ հաճախորդը սխալ խոսա աշխատողի հետ, մաքրություն պահելը կատաստրոֆա է, երեխեք, կատաստրոֆա։ Էլ մի բողոքի։ Փառք Աստծո։ Դե հա, փառք Աստծո, իրականում ամեն ինչ նորմալ է, բայց ինքը բարդ բան է։ Երբ որ դու աշխատում ես ոչ թե մի հոգու հետ, երկու հոգու հետ էլ չէ, 3, 4, 5, 6 հոգու հետ, այդ կատաստրոֆա է։ Մինչև սալոն ունենալը աշխատել եմ ընկերուհուս սալոնում։ Տոկոսով։ 9 տարի։ Привет, Биль, привет։ Լավ, 1-4-ին, դու ոնց ես, լավ ճանապարհ շատ։ Ես հիշում եմ, որ նոր սկսել էի մեյքափով զբաղվել, երեխեք, կոշիկի տուփ էի վերցրել, լուրջ եմ ասում, հիմա ինչ ասում եմ, իրական չեմ ձեզ պատմում։ Կոշիկի տուփ էի վերցրել, տնից ինչ վրձին գտել էի, ինչ կոսմետիկա գտել էի, որ մամաս չի օգտագործում կամ մամայի մոտից թռցրել էի, որտեղ ես կոսմետիկա չեմ օգտագործել, չեմ քսվել երբևէ ինձ։ Ու կոսմետիկա ինձ կյանքում չեմ արել, ինքս իմ առանձին կոսմետիկա անեմ։ Նստում էի, գնում էի հաճախորդ էի սպասարկում 6000 դրամ ու տուն էի գնում։ Կոշիկի տուփը դնում էի տոպրակի մեջ, նստում էի մարշրուտկա, գնում էի հաճախորդի տուն։ Բարև ջան, լավ, դուք ոնց եք։ Ու այդպես սկսեց իմ կարիերան։ Խնդում ես, հա, իրական խնդալու է, ճիշտ։ Բայց շատ-շատ եմ աշխատել, շատ։ Լուսադեմ ժամը 4-ին արթնացել եմ, գնացել եմ հաճախորդի տուն, մինչև ժամը 12-ին մեյքափ եմ արել մի ամբողջ ցեղի։ Եկել եմ սենց երջանիկ դեմքով, դեռևս փողան աշխատել, կարողացել եմ ինչ-որ մի բան անել։ Вообще աշխատելը լավ բան է, պետք է աշխատել։ Իսկ ես հիմա ունեմ մոտավորապես մի 6000 դոլարի կոսմետիկա։ Նո, տանակ չեմ ասում։ Կարևորը ինքդ քեզ ունես, հա, իհարկե։ Իսկ ոնց եղավ սերիալում նկարահանվար Դիանային ոչ հանդիպար առաջարկ, որ արեց։ Իրականում սերիալում նկարահանվելու առաջարկը ինձ արել է Կարինա Ասլանյան, ու ես այդ ժամանակ գնացել եմ քասթինգի Ռոզայի դերի համար, ես այդ ժամանակ բրեկետներ էի կրում, ինձ ասացին, որ գլխավոր հերոսուհին չենք ուզում լինի բրեկետներով,